Մենք գտնվում ենք Արագած լեռան վրա եւ հիմա միջազգային աստղագիտական միություն հարավարևմտյան եւ կենտրոնական Ասիայի աստղագիտության զարգացման տարածաշրջանային կենտրոնում ենք։ Կարճ ասած, մենք Բյուրականի աստղադիտարանի դռների մոտ ենք եւ հիմա սպասում ենք, որպեսզի աշխատակիցներից մեկը գա եւ մեզ ուղեղ գցի։ Աստղադիտարանը կառուցել են դեռ սովետական շրջանում Վիկտոր Համբարձումյանի մեծ ներդրման շնորհիվ։ Հիմա այս պահին մենք ստվերում 39 աստիճան Ցելսիուսով շոգի տակ ենք կանգնած։ Նման բան Արագած լեռան վրա ես իհարկե չէի հանդիպել։ Ձեր անունը ինչպես է։ Իմանուն Աստղիկ է, ես Աստղակ եմ։ Մեր աստղադիտարանը հիմնադրվել է 1946 թվականին։ Հիմնադիրը Համբարձումյանն էր, Վիկտոր Համբարձումյանը, իսկ ճարտարապետը Սամվել Սաֆարյանը։ Ուրեմն 46 հեկտարի վրա հիմնադրվեց Բյուրականում, ինչի՞ Բյուրականում, որովհետև առաջինը 46-ում գադո։ Առաջինը, որովհետև Բյուրականը բարձր է ոսովի մակարդակից 1400 1400 մետրով նա դուրով նե մորը, потому что դրա համար էլ բարձր է պետք, որպեսզի օդը մաքուր լինի։ Нужно, чтобы чистота воздуха была. То есть крупицы пыли не было, да? Ահա, это փոշին, որովհետև չէ, սենց է, չէ, փոշին ծանր է, օդը այդ փոշու շերտը իջնի ներքև։ Իսկ վերևները ավելի մաքուր են։ Ճիշտ ասած, ավելի հնարավոր է ավելի վերևում կառուցել, բայց քանի որ Համբարձումյանը աշխատում էր ակադեմիայում, ակադեմիկոս է եւ նախագահն էր ինքը, եւ իրան պետք էր որ այդ գնալ գալու հարցը ավելի հեշտ լիներ, դյուրին էլ նա դրա համար էս մասում եղավ, թե չէ կարելի էր так как академик Виктор Համբարձումյան работал в академии, mm-hmm. что в Ереване, мы видели на улице Баграмяна, mm-hmm. он решил эту проблему поближе к столице. И всего там 30 с чем-то километров, да, по-моему? Я рисую. Это банит мостит. Тавташи. Тавташи мостит. Я рисую километры. Ուրեմն այն ժամանակ ոչ մի բան չկար, ոչ մի բան, ծառերը կային, ոչ ճանապարհները, այդ որ հիմնադրվեց։ Գյուղը փոքր գյուղ էր, հետամնաց, այտենց նույնիսկ կառավարությունը որոշում է, որ տեղափոխի գյուղը, բայց Համբարձումյան չի համաձայնվում, ասելով չի կարելի մարդկանց տեղահանել, թող գյուղն էլ մնա, մեկը մեկին կօգնեն, եւ իսկապես մի գյուղը շատ մեծ, Հայաստանի մեծ գյուղերից մեկն է ու շատ զարգացած, ում էր տնտեսական անձնակազմը լրիվ Когда строилась обсерватория, тут рядом, что село называется тоже Бюракан, очень бедное село было, а после построения обсерватории оно стало более богаче, в общем, стало развиваться. Ева, менька, это мецет тараски вера, карасун вецектари вера, հիմնադրվեց այդ փոքր դիտակները, մեծ գլխավոր շե, կարևոր գլխավոր շենքը, բնակելի տարածքներ ունենք մենք, այնտեղ որտեղ ապրում են աշխագետները, ունենք ակումբ, ճաշարան, հյուրանոց, Համբարձումյանի տունը, որտեղ մենք պիտի գնանք, ուրեմն այդ բոլորը կամաց-կամաց եղել է, առաջի շինությունները երկու ստալի развиваться инфраструктуры, в том числе вот в дом музей Поедем. Համբարձումյանը 56 в 50-м году. Ուրեմն այդ փոքր դիտակներ են, այն դիտակները, որ առաջինը կառուցվել է, բայց արել է հենց դրանով Համբարձումյանը մեծ հայտնագործություն, իր հայտնագործություններից մեկը ամենահայտնի կարևոր աստղասպյուռների մասին է խոսքը, ուրեմն մինչև Начале строились маленькие телескопы, но Самое важное то, что он сделал открытие астросферы Чарусерен. Ассоциация. Он создал звездную ассоциацию. Не создал, а обнаружил. Обнаружил. Ուրեմն ինքն է անունը դրել, 2010-ի խումբ է հայտնաբերել եւ անունը ինքն էլ դրել է աստղասպյուռ, իր հնարած անունն էր ոնց որ, եւ արդեն մյուսներ սկսեցին թարգմանել, ինչ էր մինչեւ այդ, որ Համբարձումյանը հայտնաբերել։ Ուրեմն մինչեւ 46-47 թվականը ընդունված էր այդ տարբերակ աստղագիտության մեջ, որ
միանգամից մեծ փայտունը տեղի ունեցել տիեզերքում, առաջացել են գալակտիկաներ, աստղեր, եւ այլևս դինամիկա չկա, այլևս ծնունդ չկա. В чём открытие его? Раньше все думали, что после вот этого большого взрыва не было динамики развития всяких звезд и созвездий. Но он сделал открытие звезд и чего? И галактик. Но его открытие именно в том, что он эту теорию фактически исключил. То есть есть такое, галактики были новые. До сих пор развивается. Да. Да. Եվ ինքը հայտնաբերեց այդ երիտասարդ աստղերի խումբը, եւ ինքը անունը դրեց աստղասպյուրներ, եւ արդեն աշխարհ ընդունեց համբարձումյան տարբերակը, եւ աստղագիտությունը շատ զարգացավ ավելի արագ տեմպերով, որովհետեւ շատ ուղղություններ բացվեցին այդ դրա հետ կապված։ Да, и на международной научной арене его приняли, его открытие. Узнали об этом в 46-м году. Եվ ինքը դրամարտացավ պետական մրցանակ համբարձումյան Получил государственную премию. Եվ այդ За это. Եվ այդ նաև գումարային տեսքով էր կառուցվել է այդ փողով ամբողջ պայուսները եւ համբարձումները. Это была и денежная премия. И եւ իր տունը, որը ինքը չի սեփականաշնորել համարելով հիմնարկի կառուցելից մեկը. Он построил собственный дом, но он не приватизировал, а отдал государству, как бы, науке. А ты համարել է որ ես հիմնակի տունը հիմնա այդ աստղադիտարանի տունն է, բայց երբ որ ինքը մահացավ, դարձրեցին բնականաբար տուն թանկարան, այդ ուրիշ ձև չերկարան է։ Այդտեղ ինքը ապրել է 50 թվականից մինչև 96 թվականը, որ գնանք արդեն կիմանա։ Ահա, с 50-го по 96-й։ Ուրեմն ես մի քիչ աստղագիտության այս դիտակի մասին ասեմ, որ ես մեր դիտակը 30 տարի հետո հիմնադրվել, 1976-ին է արդեն Տելեսկոպ 70-м году был, это один из той самый большой телескоп, да. Հա, մեր մոտ ամենամեծն է, ես որ ընդեղ ասեցի փոքր դիտակներն, անց հայ լուտրամագիծը 40-50 սանտիմետր диаметр тех телескопов зеркального отражения 40 или 50 метров сантиметров. А 2 метра 60 сантиметров, это даже до сих пор не очень маленькая такая цифра. Да, не очень, да. Средняя. В мире, да, по своим размерам 7-м считалось, по Европе 3-м. По своим размерам. Ասեմ, որ այս դիտակով ոչ մի էքսկուրսիա եւ այլն ոչ մեկը չի դիտում, չի կարող գալ, որովհետեւ սա լուրջ աշխատանքային գործիք է, իմել աշխատում է։ Этот телескоп не используется для экскурсий, то есть здесь ночью нельзя оставаться и смотреть. Можно маленький смотреть, а этот большой только в научных целях. У этел շատ լուրջ աշխատանքների դեպքում են и в серьезных каких-то случаях. Да, тут работают не только армянские ученые, но и со всего мира. Ուրեմն ես մի քիչ ասենք արևի մասին ու մի քիչ աստղերի մասին ասեմ։ А солнце и звёзды хочет рассказать. А մեր ամենամոտ աստղը դա արևն է։ Самая близкая звезда это солнце. Արևը միջին չափի, միջին ջերմության ծեր աստղ է։ А она ещё считается очень старой, древней. Հա, ինքը старушкой. Հա, 4.5 миллиарда. Не самая маленькая, но միջին չափ, աստղ. Вы это знали, Серёж? Да. Нет, не самая. Самая старая, старая. Че, ну, по своим летам. Ոչ թե ամենա հինն է ինքը, ինքը ծեր է. Ոչ թե ամենա ծեր, 4.5 միլիարդ տարեկան է. Օ, 4.5 միլիարդ лет. Չէ, մինչև արևից լույսը ճառագայթը գալիս է աստղի մեջ. Свет до нас доходит от солнца за 8 минут. То есть мы видим то, что было до этого за 8 минут. Ага.
Հիմա դուք որպեսզի պատկերացնեք մնացած աստղերին չկան են հերո, միանգամից ասեմ, որ երբ որ մենք քիշեր են ամեն վերև աստղեր են տեսնում, այսեն գալակտիկաներ, որոնք աստղի տեսքով են երևում, դրանցից լույսը մեզ ասում է միլիոն, միլիարդ տարի հետո։ Դուք պատկերացնեք, մենք կյանքում չենք կարա հասնենք իրանց։ Իհարկե չենք կարա, պլյուս դրան մենք իրենց տեսնում ենք այդ ժամանակվա վիճակը, ոչ թե հիմի։ Այսօր ապսոս Արարատ լերը չի երևում, այստեղից պետք է երևա, այն էլ ասացույց տա փոքր դիտակներն են, 40-ից 50 սանտիմետր, հանգստանամ, հետո նորից կմիացնեմ։ Այդ բոլոր հանեց սուտ, սխալ, եւ դրա համար իր հեղինակությունները միանգամից էս ինքնես լավ կարածավ էս երկի, որ իր հեղինակությունը նես բարձրացավ, որ նաեւ դա դեր խաղաց նրանով, որ երբ որ համբարձումյան ամբողջ գիտությունների միության նախագահ աշխարհի մակարդակով համբարձումյանին առաջարկեցին եւ ինքը եղավ երկու անգամ, երբ որ ոչ մեկը, այսինքն ես կանադացիք մի անգամ էր, բայց դա հեղինակություն արեց, որ դա ավեց այդ հետագայի։ Ըստ էի իսկական, իսկանցիցիաները չեք միացնում։ Համեմ միացնում։ Բայց հապակու ձերևանը։ Ձերքերի հետքերը, այս 2 մետր 50-60 սանտիմետր դիտակն է դրամագծով, հայլին է, այդ հայլու մասին է խոսքը, որը տեղադրված են սպիտակի մեջ, տեսնում եք են սպիտակի մեջ, ինդը թիտերներով, այն կլորը, ինդը թիտերներով կլակետ, հայլին է, դրանով են նայում, տեսեք սենց է, պետի բացվում ամբողջը, ամբողջը չի բացվում, վերևի են պատուհանը, բանի մասը չէ, որ վերևի են պատուհանը, այդ տեսնում եք են վերևի պալասան, ուրեմն աստղագետը գալիս է, պիտի լինի իրուն, երբ պիտի ամբեր չլնեն, եւ ինքը գալիս է, ինքը ստեղ անելի չունես միջած, այստեղ աշխատում են, ըստեղ շատ չքայլեն, որպեսզի փոշինելի բարձրանա հայլու զգայնությունը կճասնի, աստղագետը գալիս է, նստում են վարակուրով տեղը, այն փոքր սենակում, տեսնում եք ընդ ամբողջ ապարատուրան բան ընդեր է, բանդից ո՞նց են մտնում, որտե՞ղ են մտնում, ներսից են մտնում, հա ներքից, այս սենակը հատուկ կառուցել են էքսկուրսիայի համար, հա աշխատողներ այսպես չեն մտնում, այդ փոշին չեն մաքրում, որ լինում է, մեկ-մեկ են մտնում, շատ չեն ու հա չի կարելի, այդ էլ հաբու կնեց են մաքրում, փոշին չպարտադրում, իսկ արտադրողը սովետական միությունն է, եղե թե լինզաների, այդ բաների հայելու, հա հա, հիմա ես կասեմ որն է, որ մենակ հայ ռուսական չէ, ուրեմն աստղագետը գալիս է, նստում են այն վարակույրներով տեղը, այն փոքր տեղը, միացնում է ամբողջ ապարատուրան, դիդակը կմպետը վերև բացում են պալասան, դիդակը ուղղում է այս մասը, ուղղում է դեպի վերև, այս մասը, հա այս մասը բացվում է հայլին, հայլի այս թիտեղները հետ են գնում, ծաղիկի նման բացվում է այլին, եվ սկսվում է աշխատանքը, քանի որ այդ կոմպյուտերի մեջ կա ամբողջ այդ բանի բազան, կոմպյուտեր այդ գոտիները, գալակտիկաները, ասթե բոլորին նկա, ասենք նայած թե ով ինչ աշխատանք է կատարելու, ինքը տվյալ իր օբյեկտի կոորդինատները նշում է այդ մոնիտորի վրա, դիտակը նում է տվյալ օբյեկտի վրա, եւ ամբողջ ընթացքում քանի որ երկիրը պատկանում է շուրջ, որպես իսկ մեզ թվում է թվացյալ կանգնած է երկնակամարը, այսինքն բոլոր օբյեկտները կանգնած են, թվացյալ է դա, որովհետեւ ոչ մի օբյեկտ դերքում կանգնած չկա, բոլորը շարժման մեջ են գտնվում, բայց իրանք շատ հեռու են, մենք շարժումը չենք տեսնում, կանգնած են, դրա համար եւ մենք իսկ մենք պատտվում ենք, որպես տվյալ օբյեկտը դուրս չկա է տեսադաշտից, քանի որ մենք պատտվում ենք, դրա համար այս ամբողջ այս կապերը ժողովրդական կիսագրիզն եւ դիդակը պատկանում է, ի որ դա часть անակրվայ, ցակակ ցվիտոկ ակրվայ, ночью наблюдают,
в эту сторону, смотри вот. Это поднимается туда, да? А, это вот так мы, если мы с инкоми астхане петкнаем, мы не можем. Оно может перевернуться на другую сторону. Да, вот это двумя. В любую сторону, да? Да. Եվ ինքը օպտիկական դիտակ է, այսինքն ինքս ունացում է լույսը։ Ճառագայթը, տվյալ օբյեկտից այդ գնում է ճառագայթից կողովը, որ հայտու վրա ինքնում հավաքվում է, հետո անդրադառնում ֆոկուս, ֆոկուսային դիտում, ասենք ինքը դարձվի սպեկտրը, պիտի ես ուսումնասիրեմ սպեկտրոսկոպը դրված, եւ արդեն մոնիտորի վրա երևում է սպեկտրը տվյալ օբյեկտի, ու արդեն ցերեկը սկսում ես աշխատել դրա վրա, թե ինչ քիմիական էլեմենտներ կան ինչ հեռավորություն, դերություն եւ այլն։ Даже определяю, какие химические соединения есть на звезде или на планете. Это возможно определить. Заносят компьютерные данные. Конструктор Арменин Баграт Ионесян. Ленинградский механический институт. Работал в Ленинградском механическом заводе. Да, не имел высшего образования, но он очень был талантливым конструктором. Viktor Ambarsumyan, we have a STBT, Это не классический объектив, да? Телескоп или объектив? Телескоп. А, телескоп Шмидта, который позволяет смотреть через объектив. И большой обзор. Немецкого производства, именно Шмидтнель артадрела, Ереми, да? Артадрели подразми жамана, Гитлера это заказывает вел, вовиси по эсэнс михрашка дидака подрастен, вовиси на виде Италии, вори на манчиерел, ев это вот партовец, хам партумян подкатме, и чари на бутым пти у меня, просто из бериет, дидака вори на манчикаш. Он изготовил, то есть по заказу Гитлера, да, для того, чтобы подарить Италии, но случилась война, и, естественно, взяли советские, да, эти, советская армия, и какой вес имел и какой авторитет Амбарсумян, что он смог привезти этот телескоп сюда, в Армению. Летающая тарелка. Ես իմ երևի սիրունության համար է։ Հա, գուց է։ Թրչող ապսենա։ Հիմա մտնելու ենք Վիկտոր Համբարձումյանի տուն թանգարանը, որը ինքը կառուցել է սեփական միջոցներով, բայց չի սեփականացրել, այլ տվել է պետությանը, պետության շահերի համար։ Հիմա էլ թանգարան է դարձել դա։ Ոյ, ես ինչ շոգ հեշ չէ եղել։ Ինչ ուժեղ քամիներից կոտրվել են, ջարդել է եղևնիները։ Նայեք, աստղադիտարանի եղևնին կարճացի, այդտենց ջարդվել է, ինչ ուժեղ քամի է եղել, պատկերացրեք։ Այդ այս տարի, թե անցած տարի է եղել, 3 տարի առաջ, Փարիզը աճում, հյուրականի հաստատի տարանում ենք,
մտածում էի ուրիշ բանա, բայց այստեղ չորացվածը կար։ Նայեք, հիսա, փորձեմ ձերով հասնել, փորձենք։ Թթույա, ես ճիշտ էի, բարբարիսա։ Լուսանկար չէ իմ համար, լավ, չի կարելի նկարել։ Ես չթողեցի ներսը նկարենք, ասեցի թույլ չեմ տալիս, բայց ներսի ուրեմն կահավորանքը, դասավորվածությունը շատ հետաքրքիր է։ Մեծ ուրեմն հյուրասենյակ է, մեջտեղում գտնվում է մի րոպե։ Ուրեմն երբ որ ներս ես մտնում, միջանցք է, 70-ական, տենց 60-ական թվերի կահույք է դրված, միջանցքից աջ փոքրիկ հանգստյան սենյակ է, որը ինչպես մեր զբոսավարը ասաց, Վիկտոր Համբարձումյանի հանգստյան կաբինետն է եղել, այսինքն աշխատայ սենյակն է եղել, իսկ դիմաց միջանցքի հյուրասենյակն է, հյուրասենյակում դրված է մեծ սեղան և նկարներ են հիմնականում, դրված է մի բազմոց, շատ բան չկա, բայց շատ գեղեցիկ ու լավ ա հոռա ունի, չգիտեմ ինչի թույլ չտվեցին, դե հիմա